Խաղաղություն քեզ Քրիստոսին անկեղծ սիրող իմ բարեկամ։ Ունեմ այսօր խոսք քեզ համար եւ ուզում եմ միասին խոսքը վերցնենք Աստվածաշնչից, դա ուրեմն Ամոս մարգարեությունն է, 8-րդ գլուխը, եւ կարդում ենք 11-րդ խոսքից։ Կարդում ենք այսպես. Вот наступают дни, говорит Господь Бог, когда я пошлю на землю голод, не голод хлеба, не жажду воды, но жажду слышания слова Господня. А из хуски хима вра, айсор Иисус мэм ясим, мэторум нэр мэнанг, мэторэнк айт масим, ев ուզում եմ, որպեսի մենք խորապես հասկանանք դրա վերաբերյալ։ Գրված է, որ ես պիտի լինի, որ այս օրերին, այսինքն օրեր, որ նախասամաված Աստծո կողմն են, օրեր, որտեղ որ Աստված ասում է, ես պիտի ուղարկեմ սով երկրի վրա։ Եթե մենք նայում ենք, որ ում կողմից այդ պրոցեսը կատարվում, եվ մենք նկատում ենք, որ դա ոչ թե ինչ-որ մի հատ պատահականություն է, այլ դա մի իրավիճակ է, որտեղ որ ինքը արարիչը որոշել է, որ ուղարկի սով։ Սովի մասին մենք շատ տեղեր ենք կարդում Աստվածաշնչից։ Մենք կարդում ենք, որ սով եղավ երկրի վրա Աբրահամի օրոք, եւ Աբրահամը որոշեց գնալ Եգիպտոս։ Սովի պատճառով ստամոքսը նրան ստիպում էր, որպես ինքը շարժվի։ Նա գնաց Եգիպտոս և ընդեղ իր այդ կատարվեց դեպք, Փարավոնը վերցրեց Սարային իր ամուտ, բայց Աստված հարվածներով խփեց Փարավոնին և նա ետ տվեց Սարային և նա այնտեղից գնաց։ Երբ որ ինքը մահացավ, իհարկե այդ պատմությունը փոխանցվել էր Իսահակին, նրա որդու օրոք գրված է, որ սով եղավ ավելին, քան դա եղել էր Աբրահամի օրոք։ Եվ Իսահակի մտքի մեջ կար, որ նա գնա Եգիպտոս, իշնի Եգիպտոս։ Այդպես չկա գրված, բայց որտեղից եմ ես վերցնում, որ նրա մտքի մեջ կար, որ ինքը գնա Եգիպտոս։ Այսպեսի մի հատ իրավիճակ կա, Աստված Իսահակին ասում է, չիշնես Եգիպտոս, մնա այս երկրի վրա, գործ է այստեղ։ Այսինքն նրա սրտի մեջ կար դա, ինչպես իր հոր սրտի մեջ եղել էր, ինչպես իր հայրը իջել էր Եգիպտոս, այնպես էլ իր մեջ կար, որ ինքը իշներ Եգիպտոս։ Սա մի հետաքրքիր իրավիճակ է, որ նայում ենք այդպես, գնանք նրա որդու մոտ, այսինքն Իսահակի որդու մոտ և Աբրահամի թոռան մոտ, նրա անունն է Հակոբ, բոլորիս հանրահռչակ մի իրավիճակ։ Գրված է Աստվածաշնչի ծննդոց գրքի մեջ, թե սովը սաստկացավ և կանչեց իր որդիներին և ասեց, գնացեք Եգիպտոս, գնացեք, տարեք Բենյամինին ձեզ հետ, եթե Աստված կամենում է, որ ես անձավակ մնամ, թող անձավակ մնամ։ Ամեն դեպքում տեսնում ենք, որ Աստված սովի ձեռքով խոսում էր Աբրահամի հետ, սովի ձեռքով խոսում էր Իսահակի հետ և սովի ձեռքով խոսում էր Հակոբի հետ, սով։ Եվ մի հետաքրքիր բան էր կատարվում մարդկանց մեջ, ստամոքսը նրանց ստիպում էր նրանց մտածելակերպի դևալվացիա կատարվելու, այսինքն նրանց մտածելակերպը ցածրանում էր և նրանք ասում հակառակ որոշում են քայլ կատարել։ Երբ որ սովը գալիս էր, երբ որ մարդը Աստծուց հեռու էր, երբ որ մարդը մի հատ իրավիճակի մեջ էր, որտեղ որ ինքը չգիտեր ինչպես ապրի, դու ինչու ես ինձ ստեղծել, Տեր Աստված, ինչու ես ինձ ստեղծել, դու ինձ ստեղծել ես այնպիսի, որ ես կարիք ունեմ հաց ուտելու, առանց հացի ես չեմ կարողանում ապրեմ։
Ես այնպեսին եմ ստեղծված, որ ես կարիք ունեմ ջուր խմելու, առանց ջրի ես չեմ կարողանա ապրեմ։ Բայց ի՞նչն է պատճառը Տեր Աստված, որ հացս պակասա, ես հաց չունեմ ուտելու, ջուրս պակասա, ես ջուր չունեմ խմելու։ Եվ հիմա դու ինձանից ի՞նչ ես սպասում Տեր Աստված, ի՞նչ պետք է ես անեմ։ Դրա համար ես քայլ եմ կատարում, ուզում եմ գնամ դեպի Եգիպտոս։ Եթե մենք նայում ենք Իսահակի կյանքին, մենք նկատում ենք, որ նա այդ երկրի մեջ գարից անեց, և գրված է, որ Աստված օրհնեց նրան հարյուրապատիկ, նա դարձավ ամենահարուստ մարդ է երկրի, թագավորից էլ հարուստ դարձավ, պաշտպանության նախարարից էլ հարուստ դարձավ, նրա հարստությունը այնքան շատացավ, որ թագավորը ու պաշտպանության նախարարը նրան կանչեցին ու ասեցին, լսի ուշադիր, գնաստեղից, դու մեզանից ավելի հզորացար, դու մեզանից ավելի հարստացար, գնաստեղից, նրան դուրս անեցին տեղից, ոչ թալանեցին, ոչ մի բանի ձեռք տվեցին, ոչ մեկին սպանեցին, ասեցին գնաստեղից, արդեն մենք տեսնում ենք, որ իրանց մտքի մեջ, եթե կար, որ իշն են Եգիպտոս, ստեղ արդեն այլ բան կատարվեց, Աստված ինքը իր ձեռքով ասավ, տեղաշարժվի, շարժվի տեղից, գնա, բայց ուր գնար, և Աստված ուղություն էր տալիս ուր գնար, ինչպես վարվեր։ Հիմա, այս ամենը, այս ամբողջ պանարաման, այս ամբողջ պատկերը տեսնելով հանդերձ, բերեք մենք անդրադառնանք հիմնական մեր մտքին, որ մենք կարդացինք Ամոսի մարգարեությունից, թե ես պիտի ուղարկեմ երկրի վրա սով, և ոչ թե հացի սով, ոչ էլ ջրի ծարավ, այլ Աստծո խոսքը լսելու սով։ Եվ այնտեղ գրված է, թե և երիտասարդ աղջիկներն ու տղաները պիտի երկրներ բանկան, պիտի գնան տարածքներ անցնեն, հանուն նրա, որպեսի կարողանան Աստծո խոսքը լսեն ու չեն լսելու։ Չեն լսելու, ինչ նշանակում սա, մարդը պիտի դադարի Աստծո ձայնը լսելուց, իսկ մարդը ինչով ապրում, նա ապրում Աստծո ձայնով, գրված այսպես, որ և քո Տեր Աստվածը քեզ խոնարհեցրեց, ես սուսաված պահեց, և մանանայով կերակրեց, որը որ ոչ դու գիտեիր, ոչ էլ քո հայրերը, որպեսի իմանաս, որ ոչ միայն հացով կապրե մարդ, այլ մարդ կապրե ամենայն խոսքով, որ դուրս է գալի Աստծո բերանից։ Ուրեմն մեր կյանքը հիմնված է այն խոսքի վրա, որը որ դուրս է գալի Աստծո բերանից, Աստծո շուրթերից։ Երեմ Մարգարեին իր բողոքի հանդեպ Տերը այսպես ասեց 15-րդ գլխում Երեմ Մարգարեության, ասում է Տերը այսպես, եթե դու ետ դառնաս, ասում է Տերը, իմ առջևս պիտի կանգնես, և եթե դու պատվականը անարգից զատես ու չոգես, տարբերես, իմ շուրթերից պես պիտի լինես։ Մենք նայում ենք մի հետաքրքիր իրավիճակի, որտեղ որ տեսնում ենք, որ դառնալ Աստծո շուրթեր, դա նշանակում է ոչ մենակ լսել Աստծո ձայնը նրա շուրթերից, այլև դառնալ Աստծո հետ մեկ ամբողջություն, ներդաշնակվել Աստծո հետ, դառնալ մեկ հոգի, ինչպես գրված է, ով որ շնացող կնոջը մոտենա, նրա հետ դառնում է մեկ մարմին, բայց ով որ Տերոջը մոտենա, նրա հետ դառնում է մեկ հոգի, դառնալ Աստծո հետ մեկ հոգի։ Հիմա ի՞նչ է կատարվում սա, երիտասարդները և երիտասարդուհիները ինչու պիտի փնտրեն Տերոջը խոսքը, ի՞նչն է պատճառը, որ սով պիտի գա իրանց վրա, ինչու պետք է իրանք իրանց շտեմարաններում չունենան Աստծո խոսքը, ինչու պետք է իրանք իրանց շտեմարաններում չունենան Աստծո ձայնը լսելու, որ լսեն Աստծուն, ինչու պիտի ունենան սա, որովհետև Աստված ունի առաջինը ժամանակահատվածներ, նա ունի ժամանակներ դրված, որտեղ որ մեր կյանքի մեջ Աստված մեր տնտմեր մեզ պետք է անցկացնի ստուգարքով, նա պիտի ստուգի իր մարդկանց, նա պետք է թույլ տա, որպեսի մեր կյանքում կատարվեն գործողություններ, այսինքն եթե մենք նկատում ենք, որ գոյությունն են մկրտության տարբերակներ, դա է ջրով մկրտությունը, և դա է հոգով մկրտությունը, դա է կրակով մկրտությունը, ապա մենք պիտի նկատենք, որ կրակե մկրտությունը մեր կյանքում խիստ պարտադիր է, մենք ասում ենք, որ
կա այդ մկրտությունը, բայց ում համար կա, քեզ համար կա, ինձ համար կա, բոլորի համար կա, մենք պետք է կրակով մկրտվենք, կրակի մկրտությունը խիստ կարևոր է թրծվելու համար, կրակի մկրտությունը խիստ կարևոր է, որպեսզի տվյալ անոթը, որը պատրաստվել է բրուտի կողմից, որ այդ բրուտը դադրել է արեգակիտակ, արեգակիտ ճառագայթներով ինքը չորացել է, բայց դա բավարար պայման չէ։ Հետո այդ չորացած ամանը պիտի վերցվի և պիտի դրվի կրակե հնոցի մեջ։ Միայն այդ դեպքում է, որտեղ որ տվյալ անոթը կարող է թրծվել և ինքը կարող է դիմանալ կրակի մյուս հպումներին։ Եթե դու ուզում ես պատրաստես մի անոթ, որի մեջ դու պետք է ճաշ եփես կամ ջուր երացնես, նա մինչև կրակի մեջ թրծված չռնի, նա չի կարողանա այլևս կյանքի մեջ քեզ պետք գա։ Դու չես կարողանա նա վերցնես և դնես, ուրեմն գազօջախի վրա և դրանով թե երացնես կամ որևէ չէ, ասենք բան կատարես նրանով։ Մենք գիտենք, որ հիմա կան ապակե թեյնիկներ, նրանք շատ գեղեցիկ են, շատ հարմար են, և այդ ապակե թեյնիկները այնպիսին են, որ նրանք պիտի լինեն թրծված, եթե նրանցից որևիցե մի թեյնիկ լինի, որը որ թրծված չի կրակով, որը կրակը չի անցել, ու դու նրան ջուրը լցնես և դնես գազօջախի վրա, որպեսի դունանով թե պատրաստես, նա կպայթի, նա կճրակի, նա կճարծվի, ու նա չի դիմանա այդ կրակին։ Բայց եթե այն թեյնիկները, որոնք թրծված են, որոնք վառարան են անցել և նրանք արդեն պատրաստ են, օգտագործման դու նրան կարող ես վերցնել, ջուրը լցնել մեջը և դնել գազօջախի վրա, և քո թեյնիկը քեզ կծառայի տարիներ շարունակ, ու նա չի ջարդվի։ Հիմա անոթը, որը որ Աստված պատրաստում է, պարտադիր պիտի անցնի այդ թրծվածությունը։ Աստծո մոտ չկան այդպեսի անոթներ, որոնք որ այդ կրակի թրծվածությունը չանցնեն։ Աստծո մոտ ոչ թե անոթ է, որ պիտի օգտագործվի այստեղ կամ այնտեղ, նա այդ անոթը պիտի լինի ունիվերսալ, նա ամենտեղ պիտի օգտագործվի։ Դրա համար Աստծո տղաները և Աստծո աղջիկները պարտադիր ձևով այդ կրակի թրծվածությունը իրանք պիտի անցնեն։ Եվ ահա, որպեսի դա կատարվի, Աստված ունի ժամանակահատված, որտեղ որ ինքը կարողանում է լրի։ Աստծո լրությունը այնպիսին է, որ օրինակ 8-րդ գլուխը Հայտնության գրքի մենք կարդում ենք, որ երկնքում եղավ լրություն կես ժամվա չափ։ Եթե մենք ուսումնասիրենք ռուսերեն թարգմանությունը, այնտեղ գրված է այսպես, թե «И было безмолвие на небесах, как бы на полчаса»։ Եվ եղավ անխոսություն, անխոսություն երկնքում կես ժամվա չափ, անխոսություն, որտեղ կա լրություն, այսպեսի հանգամանք գոյություն ունի։ Ինչու է պետք լրությունը։ Լրությունը խիստ կարևոր է, որպեսի ես ու դու կարողանանք հասկանանք սրբության հոգուն։ Լրությունը խիստ կարևոր է, որովհետև սրբության հոգին բարեխոսում է քեզ համար և ինձ համար, ինձ համար և քեզ համար բարեխոսում է անբարբար հարաճանքներով։ Այնտեղ չկան բարեր, և այդ անբարբար հարաճանքները ոչ ոք ընկալել չի կարող, բացի առաջից։ Արարիչը, որը գիտի սա, արարիչը, որը հասկանում է հոգու միտքը, արարիչը, որ տեսնում է, քանի որ հոգին, Աստծո հոգին բարեխոսում է Աստծո արարչի կամքի համաձայն սուրբերի համար, և նա բարեխոսում է անբարբար հարաճանքներով։ Որպես ես ու դու սա ընկալենք, Աստված հաճախակի մեզ անց է կացնում լրության սահմաններով։ Այդ լրության սահմաններում, երբ որ գտնվում ենք, հանկարծ Աբրահամի նման սկսում ենք մեր մտքերը շեղել դեպի Եգիպտոս։ Աշխարը սկսում է թափանցել մեր մտքերի մեջ։ Իսահակի նման սկսում ենք գնալ դեպի Եգիպտոս։ Աշխարը սկսում է մեր վրա ազդել։ Հակոբի նման սկսում ենք մտածել, բա որ գնանք, ինչ կկատարվի, Եգիպտոսը վախով է ազդում մեր վրա, վախ, որ գալիս է մեր կյանքում, վախ, ֆոբիա, տարբեր տեղերից, տարբեր իրավիճակներից, տարբեր ֆոբիաներ ազդում են մեր վրա, մենք սկսում ենք վախենալ սրանից, նրանից, մյուս պարագաներից, բայց մեզ պետք է ընդամենը պահել մեր մեջ մի վախ, մի երկյուղ, դա Աստծո երկյուղն է։ Եվ Աստված իր սքանչելի մեծությամբ կարողանում է մեզ առաջնորդել և տանել դեպի իր սուրբ շավիղները, իր ճանապարհները։ Հիմա նայենք այս հանգամանքին, և ես կուղարկեմ սով, և ոչ թե հացի սով, ոչ էլ ջրի ծարավ, այլ Աստծո խոսքը լսելու սով։ Երանի են մարդուն, դա լինես դու, դա լինի մյուսը, այն մեկը, որը որ ինքը ծարավ կլինի Աստծո խոսքին։ Երանի են մարդուն, որը որ ինքը սոված կլինի Աստծո խոսքին։ Սոված,
Չորրորդ գլուխը Հովանավետարանի մեզ վկայում է, որ Քրիստոսը եկավ եւ հոգնած նստեց Հակոբի աղբյուրի մոտ, Հակոբի ջրհորի մոտ։ Նա եկավ հոգնած նստեց։ Ինչ գեղեցիկ է, չէ՞։ Աստվածամարդը հոգնում է։ Ինչ գեղեցիկ է։ Շատ գեղեցիկ է սա։ Եվ մի կին մոտեցավ, Սամարացի կինը, ու սկսեց խոսել նրա հետ։ Հետո աշակերտները եկան, ասեցին՝ «Ռաբի, արի հաց կեր»։ Նա ասեց՝ «Ես ունեմ ուտելու բան»։ Ես ունեմ ուտելու բան։ Եթե դուք գնացել եք փնտրեք ուտելու բանը, ես ուտելու բան ունեմ։ Եթե Աբրահամը ուտելիքի պատճառով ուզում էր գնա Եգիպտոս, ես ուտելու բան ունեմ։ Եթե Իսհակը մտածում էր գնա Եգիպտոս ուտելու պատճառով, ես ուտելու բան ունեմ։ Եթե Հակոբը ստիպված էր իրալ լրիվ երեխաներին տա ուտելու պատճառով, ես ուտելու բան ունեմ։ Առաքյալները մտածեցին, երևի թաքուն բերել են մոտը։ Ո՞վ է բերել ուտելիքի իր համար։ Որտեղից երևի ինքն էր կերել առանց մեզ։ Ինչ հետաքրքիր է։ Բայց Քրիստոսը, որպեսզի սրանք այս մտքերին տեղ չտան, Քրիստոսը ասեց, իմ ուտելու բանը ինձ ուղարկողի կանքը կատարելն է, ահա պատճառը սովի, ահա պատճառը սովի, որ երիտասարդները ու երիտասարդուհիները իրենք պիտի ինքնեն երկրի երկիր անցնեն, ծովեր անցնեն, ցամաքներ անցնեն, որպեսզի լսեն Աստծո շուրթերից, լսեն։ Երբ է կատարվում, որ մարդը իր լսողությունը կորցնում է, երբ որ ինքը դադարում է Աստծո հոգուն տեղ տալուց, երբ է դադարում, որ մարդու թլպատված ականջը խլանում է, երբ որ Աստված թլպատում է այդ ականջը, որպեսզի ականջը լսի, ապա հիշեք 39-րդ Սաղմոսը, ռուսական թարգմանության 7-9 խոսքեր, այնտեղ գրված է, որ զոհի ու ողջագեզի չհավնեցիր, բայց իմ ականջները զբացեցիր։ Աստծո նպատակն է բացել Քրիստոսի ականջը, երբ որ նրան բերում էր, որպեսի մտցնի երկիր։ Իսկ երբ որ դու գալիս ես երկիր, արդյոք Աստծո նպատակն է, որպեսի Աստված քո ականջը բացի։ Եսայի Մարգարեության 50-րդ գլխում գրված է 4-րդ խոսքում, Տերի Հովան ինձ ուսումնավարշ լեզու է տվել, որպեսի վաստակածին հոգնածին խոսքով հոգնել իմանամ, ամեն առավոտ զարթնեցնում է ինձ, բացում է իմ ականջը, որպեսի անոր առջև աշակերտներու պես ըլնամ։ Տերի Հովան բացել է իմ ականջը, եւ ես չհակարակեցի, երբ չդարձա իմ երեսը ստվի կրթողներին, իմ թիկունքս հարվածողներին, ու իմ դեմքս թուքից ու նախատինքից չստացեցի։ Ահա քեզ ականջի բացման պրոցեսը։ Դե դրա համար էլ երիտասարդները սովածանում են, որտեղ նրանք չեն ուզում, որ իրանց երեսին թքեն։ Դե դրա համար երիտասարդուհիները ծարավից տոչորում են, որտեղ նրանք չեն ուզում, որ իրանց թիկունքին հարված հասցնեն։ Մարդը հարվածի տակ է մտնում, մարդը, որը ուզում է, որպեսի Աստված խոսի իրեն, մարդը, որը ուզում է Աստծո ձայնը լսի, մարդը, որը ուզում է Աստծո շուրթերից խոսք ստանա, եւ այս մարդը ինքը վեր է գնում ցամաքներ անցնում, ծովեր անցնում, քեզ պետք է ոչ ցամաքներ անցնել, քեզ պետք է ոչ ծովեր անցնել, քեզ պետք է ընդամենը Աստծո կամքի մեջ հարատևել, քեզ ուղարկողի կամքը կատարել, մնացած պրոցեսը Աստված իրահոգով քո կյանքում կանի։ Քեզ պետք է, որպեսզի քննություն դու անցնես, դու տեղում կանցնես, Աստված գիտի ինչպես քեզ անցկացնել այդ քննությունը, Տերը գիտի, թե ինչպես կրակով քեզ անցկացնի, քեզ ինչպես թրծի, որպեսզի դու կյանքի մեջ այլ ոչ մի կրակի չվախենաս։ Նայեք, Պետրոս ասում է այսպես. «Օտարբան մի համարեք կրակե փորձությունը»։ Եթե դու կրակով չես անցել, ինչպես կարող ես օտարբան չհամարել կրակե փորձությունը։ Օտարբան համարում ա նա, ով կրակը չգիտի ինչ բան ա, բայց եթե մարդը կրակով անցել ա, եթե մարդը թրծվել ա կրակով, նա ինչպես կարող կրակից վախենա, նա չի կարողանա կրակից վախենա։ Եվ կրակը նրան երբեք օտարացի չի լինի, որովհետև նա այդ կրակի մեջ կմտնի։ Ինչ է գրված Եսայի Մարգարեության 43-րդ գլխի մեջ։ Եթե ջրերով ասնես, պիտի չընկղմես, այ քեզ ծարավ, առ քեզ այդ տոչորման, ասենք հագուրտը, հասկանում եք թե չէ։ Եթե կրակով ասնես, բոցը քեզ վնաս պիտի չտա, այ քեզ կրակ, հիմա դու ասում ես այդ բոցով, ինչու վնաս չի տալի, որտեղ դու արդեն անցել ես դա, բոցը քեզ վնաս չի տա, որտեղ դու արդեն անցել ես, դու թրծվել ես։ Եթե դու թրծված չմեիր, այդ կրակը քեզ վնաս կտար։ Դու անցել ես ջրով, դու անցել ես այդ ջուրը, այդ ջուրը քեզ շատ է ծածկել, ծածկելա, ու նրա փոխարեն, որ այդ ջուրը քեզ փոխացնի, չէ, նա քեզի համար բերել է հոգևոր մահ, ջրերը քեզ ծածկել են,
դու մեռել ես Քրիստոսի մահով, դու մեռել ես, որպեսզի այս աշխարհը չկարողանա քո վրա ազդի, դրա համար քեզ պետք չէ տեղիստեղ փախնելը, քեզ պետք չէ հայացքը գցել Եգիպտոս, այս ուղությամբ, մյուս ուղությամբ, մյուս ուղությամբ, դու անհաստատ ես քո որոշումների մեջ, դու անհաստատ ես քո տերոջը ծառայության մեջ, դու անհաստատ ես քո ընթացքի մեջ, որովհետև դու չես ուզում, որպեսզի Աստված քո ակնարկները թրբաթի եւ դու Աստծո խոսքը լսես։ Դրա համար դու վազում ես այստեղ կամ այնտեղ ինչ որ մեկից Աստծո խոսք լսելու, բայց չէ՞ որ Աստված ուզում է հենց քեզ դարձնի իր շուրթերը, հենց քեզ դարձնի իր շուրթերը, որ քեզանով Աստված խոս այս աշխարհին։ Դու չես ուզում, որ Աստված քեզանով խոս այս աշխարհին, դու ուզում ես, որ ինչ որ մեկով խոսա դու էլ լսես։ Դու նման ես այն ժողովրդին, որ Մոսեսին ասեցին, մենք չենք ուզում լսենք Աստծո խոսքը, մենք կմեռնենք, դու գնա, այդ սարը բարձրացի, դու այդ խոսքը լսի ու գաս այդ խոսքը մեզ կփոխանցես։ 3 միլիոն մարդ նման բան ասեցին Մոսեսին։ Երբ որ մենք պիտի ուսնասիրենք երկրորդ օրինաց գիտքը, 5-րդ գլուխը, այնտեղ գրված է, որ դուք չկամեցաք լեռը բարձրանալ։ Մենակ ինչ ասեք, որ Աստված հրաման էր տվել, որ 4 կողմը լեռան դու դիր սահման, որ ոչ ոք չկարողանա բարձրանա։ Եթե մեկը ուզենա բարձրանա անգամ անասուն, նետերով կամ քարերով տվեք սպանեք։ Ժողովուրդ, եթե մենք 19-րդ գլուխը, 13-րդ խոսքը ուշադիր կարդան, ուշադիր, այնտեղ կա մի պրամեժուտակ, այնտեղ կա մի միջակայար ժամանակահատված, որտեղ որ Աստված ասում է, որ երբ որ փողը անդադար հնչում է, նրանք կարող են լեռը բարձրանալ։ Այսինքն, հենց փողը հնչում է, Աստված թույլ է տալի, որ դու բարձրանաս իր մոտ։ Աստծո փողը, ի՞նչն է Աստծո փողը, կամ ո՞վ է Աստծո փողը, կամ ինչպես է հնչում այդ փողը։ Իսկ դու, բարեկամ, դու նույնպես կարող ես լինել Աստծո փողը։ Դու կարող ես լինել Աստծո փողը, եւ Աստված քեզանով կարող է հնչեցնի իր ձայնը, եւ քո շնորհիվ, քո այդ կատարման շնորհիվ մարդը կարողանա Աստծո առջև կմնի, մարդը հոգին կարողանա Աստծո հետ հանդիպի քո շնորհիվ, քո միջոցով։ Հասկանում ես, խիստ կարեւոր է, որ դու սանգալես, եւ Աստված օգնի, որպեսզի մենք հասկանանք այս պրոցեսը, որ Տերը, երբ որ ուղարկում է սով եւ ծարավ, որպեսի չվախենանք ոչ այդ սովից, ոչ այդ ծարավից, ու հասկանանք, որ մեզի համար միշտ էլ կա ջուր Աստծո մոտ, միշտ էլ կա հաց Աստծո մոտ, Աստծո ձայնը լսելու եւ նրա շուրթից դուրս եկած խոսքերը իրականացնելու, եւ մեզ ինքներս դառնալու Աստծո շուրթեր։ Թող Տերը օգնի, որպեսի ընկանենք այս ամենը, Աստծո օգնությունը քեզ, խաղաղություն քո տանը, ամեն։